Մեզ համար չկա ոչ շղթա, ոչ զնդան, ոչ ահաբեկություն, ոչինչ գոյություն չունի, որ կարող է կանգնեցնել մեր ընթացքը. Եվ ես դիմում եմ պայքարի մեջ գտնվող իմ հազարավոր հայրենակիցներին, որոնց հետ հարազատացել եք այս ընթացքում. Ձեր մտքերից հանեք հուսահատության, հուսախաբության, բոլոր տեսակի այն հարցակումները, որ այսօր թե մամուլով, թե տարբեր գործիչների միջոցով փորձում են սրսկել եւ ներարկել ձեր միտքը, որովհետեւ այս իրավիճակը ձեռնտու է շատերին կամ ոմանց, ովքեր շահարկումներով, ովքեր մեր հաշվին փորձում են ինքնադրսևորվել եւ ինքնակայանալ, մեր հաշվին, ձեր հաշվին փորձում են ինքնացուցադրվել։ Եվ այո, մենք հաղթելու ենք անպայման, որովհետև այլ ընտրանք չկա, որովհետև այլ ընտրանք չունենք։ Աչքա օրերին նաև մենք որոշակի իմաստով մեր բոլոր քայլերի համադրության գնալու ենք այն ճանապարհով, որը նախասահմանել ենք որպես հաղթանակի ճանապարհ։ Եվ դիմում եմ նաև բոլոր նրանց, ովքեր թերամտություն և նաև զանազան վախեր ունեն, ինչպես դիմել եմ ընդամենը մի քանի օր առաջ ազգային ժողովի ամբիոնից։ Թոթափեք այդ բոլորը, սիրելի ժողովուրդ։ Վաղը մեր պատասխանատվության բաժինը մեզանից մեր սերումները պահանջելու է։ Չեն ասելու ում սիրեցիք, ում չսիրեցիք։ Պատմությունը չի հարցնել մեզ այդ մասին։ Պատմությունը դատելու է մեզ մեր գործերով, մեր արածով և մեր չարածով, և ավելի շատ մեր արածով։ Եվ հետևաբար այսօր այդ ժամը նախ ինքնաքննության, ինքնաճանաչողության անցնելու, հասկանալու, գնահատելու խորքով իրավիճակը, որի մեջ մենք գտնվում ենք, որին մեզ տանում են այս չարաբաստիկ իշխանությունները, այո, չարիքի իշխանությունները, այո, ների իշխանությունը։ Եվ սա ոչ թե վիրավորական արտահայտություն է, այլ գոյութենական արտահայտություն։ Ուղղակիորեն մարմնավորումը չարիքի, որը նստած է մեր երկրի գլխին։ Եվ մենք պետք է հեռացնենք, մենք պետք է մաքրենք մեր կյանքը, եթե ուզում ենք ապրել բարիքի, ստեղծագործության և հաղթանակի մեջ, եթե ուզում ենք ապրել և ունենալ պատիվ և հայրենիք։ Սա անընդհատ կրկնելու եմ ես, և ես սա չի դադարելու, մեր մտքից դուրս չի գալու, որ մեր միակ և բացարձակ նպատակը մեր պատիվ և հայրենիք ունենալու, որը այսպես ցավալիորեն և չարամտորեն մսխվում են նրանց կողմից, ովքեր պատասխանատվություն են ստանձնել երաշխավորը լինելու այդ պատվի և հայրենիքի։ Տեսեք, ոչ մի բան չի փոխվել, թե կառավարության ծրագրում, թե անվտանգության ռազմավարության, ազգային անվտանգության ռազմավարության մեջ, թե այս խմբակցության նախընտրական արշավի ծրագրերում, թե կուսակցական ծրագրերում, պետական որևէ օղակում, որևէ բան չի փոխվել, որ վերաբերում են մեր պետությանը, սահմաններին, անվտանգությանը, մեր Արցախ աշխարհին, որևէ բան չի փոխվել, բայց փոխվել է հառատորաբանությունը, հակադրվելով այն բոլորին, ինչ իրենք իսկ իրենց ձեռքերով ընդունել են, և այսօր մեղսագրում են բոլորի վրա բացի իրենցից։ Սա ևս հանցագործություն։ Եվ մենք այո, արձանագրում ենք այդ հանցագործությունը այսօր, արձանագրում ենք, որովհետև դրա կարիքը կա, ոչ թե պարզապես խոսելու և անցնելու, այլ անդրադարձ կատարելու և արձանագրելու, այդ կետը դնելու, որովհետև առաջիկայում տեղի ունեցած բոլոր գործողություններ, որոնք վերաբերել են այս մարդկանց պատասխանատվության ենթարկելու, կարիք և անհրաժեշտությունն են այդ հիմքերի, որոնք ուղղակիորեն այսօր առկա են։